օտար երկրում ազգս է կորչում։ Իսկական հայլինել հոգին կամաց-կամաց մարում է օտար երկրում։ Մեր ազգանունի Յանը կորչում է դառնում է ով կամ չգիտեմ։ Ուշքի եկեք հայեր, ձեր մտքով էլ հանկարծ չանցին ոչ մի վայրկյան որ ուրանալ։ Եղածն է, հերիք է մեզ տարապենք ցավից, այն ցավին, որ ներխուժը դեր մեր կյանք վաղուց ծշնամու կողմից, ինչից տանջում ենք և սկում ենք մինչև հիմա, որ փոքր տարածության մեջ դեր շրջապատված ենք ծշնամիներով, օտար երկրում ազգս է կորտում։ Հերիք է սկանք, եկեք ապրենք, հերիք է մնանք ցավի հուշերում, եկ նոր սերնդի մեջ արթնացնենք իսկական հայի համնու հոտը։ Օտար ինչ գիտի թե հայը ով է, օտար ինչ գիտի թե ինչ է մեզ համար Ջիվան Գասպյանի Դլեի աման մեղեդին, օտար ինչ գիտի թե ինչ է մեզ համար Կոմիտասը, հենց միայն ինքը Կոմիտասը, որը չդիմացավ ազգի կործանմանը, այնպես ծխելագարված մահացավ Ֆրանսիայում, չիմանալով է թե ինչ լեգենդ է նա, օտար ինչ գիտի մեր ազգի մասին, օտար ինչ գիտի թե ինչ է կռունկը, օտար ինչ գիտի թե ինչ է նուրը, նրանք չգիտեն մեր ազգի մասին ամեն ինչ, ինչ էլ գիտեն, հավասար է մի կաթիլ ծովի միջին։ Չեն գեղ այդքան հայտնի բոլորի համար, քանզի միշտ տարապել ենք մեր կուտակված ցավերով, մի տեսեք թե ումից ենք պակաս, ով ունի նարեկացու տաղերը, ով ունի Վարդան Մամիկոնյան, ով ունի Տիգրան Մեծ, ով ունի Սասունցի Դավիթ, ով ունի Սամվել, ով ունի Անդրանիկ, ով ունի Գևորգ Չաուշ, ով ունի Վիկտոր Համբարձումյան, էլ որն ասեմ, որ ուժ ազգնել ունի, չունենք Վիվալդի կամ Բախ, ունենք Արնո Բաբաջանյան, չունենք Լուչիանո Պավարոտի, ունենք Հայրենիքի հպարտություն Շառլ Ազնավուր, չունենք Պիկասո, սակայն ունենք Արչիկ Գորկի, ունենք Մերուժան Խաչատրյան, ում նկարները թերթում են դարերից եկած մեր պատմության էջերը, ունենք Շեքսպիր, ունենք Միրաֆի, ով հավասար հազարավոր գրողներ, մեր նախնիները մեզ համար բարիս մի եղել, ինչի շնորհիվ է, որ մինչ այսօր ուղղանջում են Մևանկերի հազարամյա զանգակները, էլ որն ասեն, որ չխաբնվենք և չկործանվենք, հիշենք Ապուտեկյանի խոսքերը, թե մորդ անգամ մտքիցդ հանես, ո մայլես, ու մորանաս, հապա պարյուք սևակը, ի՞նչ ենք, սակայն մեզ հայն ասնում, մենք մեզ ոչ մեկի չեն գերադասում, այո հպարտ մնանք, քանզի միայն մենք Արարատ ունենք, էլ որն ասեմ, որ ուժ ազգն է ունի, և իզուր չի, որ մեր հազարամյա քոչարին ձեռքի տված ենք պարում, միասին լինենք, քազի չեն կարող ուրանասարանի հայտի բարերը, փորձիր կործանել ազգիս, ջախջախին ամեն տեղից, և տես թե աշխարհի որ ծայրում է երկու հայր իրար հանդիպեն, այն Հայաստան կստեղծեն, եկեք եսը դառնամ մենք, և թող հայը մի ժյան ազգանուն կրի, որ վերջապես չկործանվենք օտար երկրում, որ թշնամին են նպատակի ինչ հասնի, ինչպես սևակներ ասում, դուր նշխար Շամբերանում, ուզեցին մեկ հայ թողնել և այն էլ Հանգարանում։ Այս մութ և խավար տարիներից հետո պայծառ արևածագեված, քանզի դեռ մենք ունենք ընտանիքի հպարից կանգնած մեծ ուժ տվող հայ տղամարդան, քանզի դեռ մենք ունենք ընտանիքի հպարտություն հայ կին անձ, քանզի դեռ մենք ունենք ես հայ մեղակողմանով, մեր պատմությունը և մեր ազգը մի պտղաբեր ծառ է ցանել, մեր նախնիները մեր արմատներն են և որոնց մենք հետևում ենք, ճախճախումից և հալածանքից հետո տրվել ենք ամբողջ աշխարհով, սակայն չենք դավաճանել մեր արմատներին, այն պտուղը, որ տվել ենք օտար երկրում, մեր անունն է, մեր հպարտությունն է այն, և վերջապես երբ պտուղը ընկնում է, այն ծառից հեռու չի փախչում, մեր անունը խրվում է հողում և ամրապնդում ազգի արմատները, և իզուր չի մեր հպարտության դրոշը հիշեցնում է մեզ մեր ով լինելը,
Բերնասերներին կորցնելով, սակայն քրիստոնյան և հպարտ Հայաստան պահող կարմրագույն է այն։ Տավերով կուտակված, սակայն միշտ հույս ունենալով կապույտ երկինքն է այն, իչքան ջախջախեն, դորացնեն, մեր երկրում մեզ սպանեն, միևնույն է, մեր ծիրանագույնը, մեր հավեր ժպիտն է այն, միանանք, չկործանվենք, միշտ միասնական լինենք, և որ ամեն մի հայ ընտանիքում ուր է որ լինենք մեր սեղանից, ոչ գաթան, ոչ տոլման, ոչ նրանգինին և ոչ երկուչարին, պակասին։